Եկո։ Միջազգային հանրությանը։ Մեզ համար լրիվ հասկանալի է, թե ինչ է տեղի ունենում։ Բոլոր երկրներն էլ մեծ ու փոքր իրենց քաղաքական շահերն ունեն, իրենց հաշիվներն ունեն, հաշվարկներն ունեն, ցանկություններն ունեն, մեզ էլ էլ ինչի մեջ ես ասես մեղադրել են, ինչ կողնորոշում ասես մեղադրել են։ Մեզ համար ոչ միայն անհասկանալի է, ոչ միայն հասկանալի է ձեր լռությունը, այլև միևնույն ժամանակ մեր ուղերձնը ձեզ բոլոր կողմերին, որ Հայաստանի Հանրապետությունը գործելու է միայն և միայն հայկական շահով, իր օրակարգով։ Ես գիտեմ, որ այս խամաճիկը ձեզ բոլորի ձեռնտու է, այս պատից եմ պատին խփելու, եմ մյուս պատից վերցնելու, մյուս պատին խփելու, և այդպես այս գրկից այն գիրք ցատկելու, և այդպես շարունակ։ Մեր երկիրը որևէ աշխարհակաղակական բախման վայր չէ և չի կարող լինել։ Դաշնակիցներ, այո, բարեկամներ, այո, ընկերներ և գործակցություն, փոխգործակցություն, այո, երկարատև խաղաղ, կայուն, ըմբռնելի, հասկանալի խաղաղություն և արդարության հիմքի վրա հիմնված խաղաղություն, այո, կարող եք նպաստել, նպաստեք։ Եթե ոչ, մենք հստակ ասում ենք, մեզ համար գոյություն ունի մեկ շահ, դա հայոց շահը, Հայաստանի Հանրապետության շահը և հայկական օրակարգն է, անկախ նրանից, թե մենք մեկ հոգի ենք, թե 100 հազարավորն են։ Անկախ նրանից դա ձեր քիմքին հաճելի է կամ ոչ, բայց ձեր առջև կանգնածը լինելու իր պետությանն ու հայրենիքին ամուր փարված հայ մարդը, որը հարգել գիտի, բայց միևնույն ժամանակ գիտի պայքարել և այդ պայքարի համար ոչինչ չխնայել։ Արցախցիների է մասին, մեր սիրելի քույրերի եղբայրների։ Բաժանել ու շարունակում են բաժանել այս անգամ հենց արցախցիների ձեռքով։ Ես չեմ կարող սա չասել ու սրան չանդրադառնալ։